Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Այս պահին ես Շիրակի դաշտում եմ, դաշտավայրում, Մարալիկում եմ և ցանկանում եմ ձեզ ցուցադրել Մարալիկի փողոցներից մեկը, որը մեր հերոսի Արկադի Տեր-Թադևոսյանի անունով է, Կոմանդոսի։ Այդ որ ասֆալտ էր փռում, չգիտեմ ինչ էր անում։ Ուզում եմ դա ձեզ ցույց տալ, որ այս փողոցը կողքի հատվածը ինչ որ ասֆալտապատված է, չգիտեմ որակը ինչպիսին է, բայց ակնհայտ է, որ հիմա այստեղ նայենք, եկեք մոտեցրեք, ցույց տանք, որ ասֆալտը էլի են նախկին, որ գոռգոռում, բղավում է եւ այլն, հեսա նախկինի ասֆալտից է փռել այստեղ, այն որ ասֆալտին էր փռելու, ծեփելու էր, ինչ էր անել, նայեք, էսի նոր արած ասֆալտն է, բայց նախկին որ ասում եք, նախկինից ավելի վատ ասֆալտ է արել, որովհետև բացարձակ նոր է։ Հիմա գնանք այս կենտրոնական փողոցներից է, այս կողմը հրապարակն է։ Հիմա ձեզ ցույց տալ, որ այս փողոցով դուրս են գալու Սողոմոն Թելերյանի արձանի մոտ։ Այս տարի կկառուցեն։ Ո՞վ է։ Չնայած իմ Ասեք։ Տարենտի։ Հա։ Ասեք, ասեք, ոչինչ։ Տարենտի։ Հա, ասեք։ Այս ճանապարհը մեր տարին գարանտիայի մեջ է, եթե Մեծ տարին, պես բան չկա։ Թերություններ ունենան, էսի հաշունքն է։ Հա։ Արմեն ջան, Ո՞վ է մեծ արել։ Ես չեմ կարող ասել ով է Աշուն է ասում։ Աշունն են արել, բայց արդեն ծակվել է, տեսաք, չէ՞։ Գարանտիայի մեջ է, եթե Բա ինչի չեն եկել, թերությունը հիմա մենք տեսնում ենք, ինչի չեն գալիս վերացնում։ Իրանք պարտավոր են գան նորից։ Դե հիմա տեսնենք, տեսնենք, էս ձեր քաղաքապետը ինչ որ մականունով ասեցին մեկն է, չգիտեմ, Մականուն չունի։ Չունի։ Չէ։ Բա ինչ ունի։ Բա Անունը Ժբոն ո՞նց ինչ է։ Ժբո Ժբոն էին անուն է։ ասում, քաղաքապետը ասեցին կողվե, ասեց Ժբոն է։ Ո՞վ ասեց։ Ստե ձեր բնակիչները ով Վարպետ ասեց։ Ժբոն չէ։ Չեմ ճանաչում բնակիչներին։ Ժբոն չէ, վարպետ։ Սարիբեկյան։ Սարիբեկյան Ժբո։ Ժբո չէ, այ մարդ։ Բա ինչ է։ Արման է անունը։ Արմանի, լավ, ուրեմն Արմանի մենք Էս բան է զենը, ինչ որ հարմար չես ուզում խոսաս։ Հիմա դուք հարմար չեք ուզում խոսալ։ Ես հարմար եմ խոսել։ Ես ձեր Սարիբեկյանին առաջի անգամ եմ լսում։ Գիտեմ, որ Նիկոլական է, ՔՊ-ից է, այսինքն Քեմալական պայմանագրից է։ Հետևաբար այդպես բաներ մի սա։ Այս մեր ինչի՞ չա։ Մարտի 15-ին ինչի՞ չէ։ Մի րոպե, միջոցառում ինչի՞ չարեցիք մարտի Դու ահագին գրա, ես հեռուստացույցով տեսել եմ, դու ահագին գրա, Ես էլի եմ, մարդ ես։ ասեք։ Քեմալական բառը ինչ է։ Այսինքն, բա մի հատ հարց Այդպես հայ կա որ քեմալական է։ Մարտի 15-ին Մի րոպե, ես քեզի հարց եմ տալում, հա, այդպես հայ կա որ քեմալական։ Բա ոնց չկա։ Ո՞վ է։ Դե նույնիսկ այդ ժամանակ են եղել նմանները։ Ոնց կարող է չլինի։ Բա հայերի մեջ է դավաճաններ կան, հա, չկա։ Կա, որ ազգի մեջ չկա։ Ես չեմ ասում, բայց ասում եմ, դուք ասում եք այդպես հայ կա, ասում եմ, այո, կան, դավաճաններ կան, բա ոնց չկա։ Քեմալական, թուրք, ինչ Ահա, բառեր հիմա մի հատ հարց տամ, բա մարտի Դուք վիրավորվի 15-ին ինչու կթուրքից, հա։ չարեցիք միջոցառումը, միջոցառումը Թելերյանի արձանի մոտ։ Ինչու չեղարկվեց։ Ներողություն, քանի հատ արձան կա Թելերյանի։ Չէ, ես Հայաստանում քանի հատ։ Այո, հենց դրա համար։ Ես ասում եմ, Հայաստանում կան, Հա, կան, քանի հատ։ Երևանի արձանի մոտ միջոցառում է եղել այս տարի եւ մշտապես է լինում։ Այստեղ էլ է լինում, բայց այս տարի չի եղել, ինչի չի Հələ եղել։ այդ անջատեցի։ Չեմ Մի հատ ինձ կարող։ կասեք, կբացատրեք ինչի Ես չեմ կրնա, չարեցին ես չեմ միջոցառումը։ կրնա ասել, Այսինքն, այս ձեր քաղաքապետը դուր չի չեմ տվել, կարծում թե վախեցել է։ չեղարկեցին, ինչի Չէ, չեմ չեղարկեցին։ կարծում, չեմ կարծում։ Բա Դե ինչ որ ինչի՞։ վերևից ասա, այդպես բան չի Մեզ կրնա։ մոտեցավ մի տղամարդ, ասեց ես քաղաքապետարանում եմ աշխատում։ Հիմա մեր քաղաքականությունը այնպիսին է, որ թուրքերի հետ պետք է լավ լինենք, դրա համար չենք անելու միջոցառում։ Հիմա ինձ տենց են բացատրել։ Առաջի անգամ եմ լսում ու չեմ հավատում։ Լավ, չեք հավատում, բայց ինչի չարեցին։ Չէ, էլի ասում եմ, չեմ կարող ասել, բայց երել են որպես միջոցառում։ Անպայման։ Ես Բա մարտի չեմ- 15-ը այդ հատ օրն է։ Հա, Այսինքն թուրքին գնդակահարելու Հա, օրն լավ է։ է, լավ է, լավ Հա, բայց է։ մեր միջոցառման օրն է։ Այդ ամեն, Այ։ միշտ ամեն քայլափոխում այդ մասին խոսան։ Չխոսանք։ Խոսանք, բայց քիչ խոսանք։ Ինչի քիչ խոսանք։ Ինչի շատ խոսանք։ Ինչի։ Ամեն օր ինչի խոսանք։ Բայց բա թուրքերը Հա։ այս կողքը հուշարձան է, չէ՞, տեղադրել Խաչքարը։ Զոհերի հիշատակին, Արցախյան պատերազմի։ Բայց չհիշենք այդ երիտասարդներին։ Ամեն օր չհիշենք այդ Բայց ամեն օր հերոսությունը։ խոսանք, Աբաջանի ամեն օր- հերոսությունը ամեն օր չհիշենք։ Ո՞ւմ։ Աբաջանի հերոսությունը։ Ռոբերտ Աբաջանի Բաներ ես հերոսությունը։ խոսում որ դու հետն նկարում ես։ Էդի Այսինքն դուք չեք ուզում հիշեք։ Ուզում եմ։ Դե բա մենք էլ Բայց ենք ուզում ոչ թե հիշենք։ գանք ամեն օր կային։ Այսինքն ամեն օր- Բերեք Թելերանի օրը ինչի չեն նշել, ինչն է Չէ, պատճառը։ հիմա ասում ենք, այս փողոցը ինչի չեն վերանորոգել։ փողոցը Այս մի մյուս օր էլ փողոցն է, այսպես են վերանորոգել, այսինքն Թերություն կերել ունի, են, էլի։ թերություն ունի։ Այսինքն լափել են։ Թերություն ունի։ Թերությունը ո՞րն է, լափել են ասֆալտը։ Այլի գնացինք։ Հիմա այս էլ գնում, տեսեք, տակ այս փոսերը, հիմա հասնելու ենք Թելերյանի արձանի մոտ, հենց այս ճանապարհով։ Գիտեք ինչն է, դա կարելի է միջամտել։ Ասեք։ Ասում է մի տարվա գարանտիա, այդպիսի պատմության մեջ ասֆալտապատված փողոցին մի տարվա գարանտիա չի տրվում։ Դե հիմա տեսաք, են չէ, ստում։ ում վկաներ։ Այո, պարզ է։ Ակնհայտ է, որ ում Պարզ է։ վկաներ չէր է ցանկանում տեսաձայնագրության մեջ երևալ, բայց պնդում էր, այսինքն ում էր պնդում, ինչի համար էր պնդում, ում դեմն էր արդարանում, պարզ չէ, բայց դե հիմա այս փողոցը նկարենք, որ տենան քաղաքացիները ինչ վիճակում է։ Սա Արկադի Տեր-Թադևոսյանի անվան փողոցն է, Կոմանդոսի, մեր հերոսի, եւ էս էլ պատկերն է, այսինքն թուրք քեմալական շների պատկերն է, նայեք, այս ծակոտիները 7 տարի, 8-րդ տարին իշխանության են, բայց փողոցները ծակոտ, ջարդած, փշրած, նույն փողոցներն են, այսինքն այս ասֆալտին պետք է բերես իրենց ծեփես։ Իսկական այս ասֆալտին արժանի են իրենք ծեփացնես։ Բակերի տարածքները մի հատ ցուցադրեք, ինչ է կատարվում բակերում։ Նույն պատմությունն է, բակերը չվերանորոգված, չվերականգնված, փոսերը անձրևից հետո։ Ասում է քաղաքապետն է նոր է նստել։ Չի նստել է, նստացրել են, ոչինչ, հիմա եք ուղարկենք ուրիշ տեղ կնստի։ Քրեակատարողական հիմնարկները սրանց են սպասում, քեմալականներին։ Ասում է ամեն օր մի ասեք։ Բա քանի օր է մեկ ասենք։ 5000 երեխա են տարը գետնի մեջ դրել, հողի մեջ դրել։ Քանի երբ ասենք։ Զգուշ։ Իա երեխեքին չեն տարել, ինքը Այո։ լեզուն երկար է, Այո։ կարա խոսի։ Այո։ Բայց որ ազգի երեխեքին տարել են, ամեն օր չպետք է խոսենք։ Սա հիմա դուրս են գալիս այս մի հրապարակը։ Երբ դուրս եկանք։ Դուրս եկանք, հարգելի քաղաքացիներ։ Այն Սարիկ Ձորիկ մեկը կար, չէ, որ ասում էր, չեն կռվել, չէ, դասալիք են եղել։ Այս հրապարակին զուգահեռ կա մեկ եւս մեկ այլ հրապարակ Մարալիկում, որտեղ տեղադրված է Երկրորդ համաշխարհային պատերազմի հերոսների հուշարձանը եւ նաեւ նրանց անուններն է։ Անմահ կրակը չէր վառում, հանգած էր կրակը, եւ այնտեղ կար խաչքար Արցախյան պատերազմի զոհերի, հերոսների հիշատակին, եւ նրանց անուններն էր գրված։ Իհարկե եռագույնը ծածանվում էր, բայց նույնպես պատշաճ կերպով հիշել, հարգել, գնալ ծաղիկներ դնել, նման բաներ քաղաքում չկա։ Այս քեմալականները դե պարզ է, եթե մարտի 15-ին չեն հիշատակել գլխավոր թուրքերից մեկի սպանության այդ օրը, այդ գործողությունը չեն հիշատակել, Բերլինում սպանություն, այսինքն սպանություն չէ, դատական ակտի ի կատար ածումը չեն նշել, չեղարկել են այստեղ։ Հիմա տեսեք, մի հատ ցույց տվեք։ Էսա է մյուս հրապարակը։ Այստեղ պետք է միջոցառում լիներ Սողոմոն Թելերյանի արձանի մոտ։ Տեսնում եք ատրճանակը ձեռքին, ես կցանկանայի դուք այնտեղ ցույց տաք, մեծացնեք։ Ատրճանակը ձեռքին, թալաթի թուրք շան գլուխը ոտքի տակ։ Այս արձանի մոտ պետք է մարտի 15-ին, այդ գործողության օրը 1921 թվականին, պետք է տեղի ունենար միջոցառում, բայց այդ միջոցառումը չեղարկվեց։ Դեռ ավելին, ամսի 13-14-ին մեզ նույնիսկ մեկը մոտեցավ, ասաց, որ քաղաքապետարանից էր ներկայացուցիչը, այդպես համենայն դեպս ներկայացավ, մի տղամարդ էր, ասում էր իրենք պետք է թուրքերի հետ ինչ որ ախպերանան, ընկերանան, դրա համար պետք չէ նշել այդ օրը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք, ասեք։ Ոնց եք, ասեք։ Ասեք։ Լավ է, մարզում։ Ես մահադեմ գործ։ Ինչ գործ ունեք։ Իմ դոկումենտները, պասպորտս, մանկությունից դարձրել են տա։ Հա, պետք է դիմեք։ Բայց հիմի ճիշտ ասում եմ, փաստաբանը Առանց փաստաբանի դուք գնացեք ձեր ծննդյան վկայականը երբ եք ստացել, որտեղից եք ստացել։ Ծննդյան վկայականը դոկումենտ սա ունի։ Նամն է 100 հատ տեղնի, սա դա է, բայց ծննդական չկա։ Պետք է գնաք ուղում կատարեն այդ ձեր։ Որտեղ։ Ես ստացվում արեն ձեզ դիմեմ, դե չեք կրա։ Վիրուսատեր եք։ Չէ, ես անձամբ չեմ կարա այս պահին դա անել։ Ծանոթում ունի, բայց ուղղակի այս պահին չեմ կարող։ Թող մնա, մի ամիս հետո որ գամ, այդ ժամանակ էլի եթե ստեղ լինեք կմոտենամ։ Հա։ Հա։ Ես էլ հասանելի մարդ եմ, ինձ կգտնեք մի ամիս հետո։ Ես մեծ դու ինձ լավությունները, ես կրկնապատիկ քեզի կինեմ։ Ինձ պետք չի ձեր լավությունը, հայրիկ։ Լավ եղեք, առողջ եղեք, էդ էլ է լավություն։ Դա էլ է լավություն։ Դե առայժմ, ինչ-ինչ արեցին մարտի 15-ի միջոցառումը։ Քաղաքապետարանը։ Եկան մեզ ասեցին, որ չենք անելու, ինչ որ թուրքերի հետ ուզում են։ Փակին թողին փախան։ Ես հոթել տեսնում եմ։ Փակեցին, թողին փախան, չգնաց, չարեցին։ Էտա։ Հայրիկ, ես մի ամիս հետո որ գամ, այստեղ կլինեք, ես եթե դուք հետ չլինեք, կհարցնեմ, կմոտենամ։ Եղավ։ Եղավ։ Դիմաց է այս շքեղ շենքը, արվեստի դպրոցն է։ Այստեղ իմ թիկունքին Սողոմոն Թելերյանն է։ Եվ կողքի շենքն էլ Մարալիկի համայնքապետարանն է, կոչվում է Անի համայնքապետարան, խոշորացված համայնք են դարձրել։ Եվ այստեղ են հանգրվանել այսօրվա մեր օրյա քեմալականները։ Թուրքիայում են Իմամօղլուի ինչ որ շարժումն է այդ քեմալականները, բայց պետք է Թուրքիան, գիտեք, հիմնահատակ քանդվի, բաժանվի մասերի, մեր զավթված հայրենիքը մենք պետք է նորից վերահայացնենք, եւ այն մարդիկ, ովքեր այնտեղ Թուրքիա անունով ապրում են, հայերը, նորից պետք է ապրեն իրենց հայի անունով, ազգանունով։ Օրը գալու է, օրը հեռու չէ։ Այստեղից շատ հեշտ է անցնել դեպի մեր զավթած հայրենիքը։ Նույնիսկ գետը այդքան վարար չէ Ախուրյանը, այնպես որ անցնելու ենք։ Անցնելու ենք դեպի մեր հայրենիքը։ Իսկ թուրքերին էլ այսենց ենք վերաբերվելու, ոնց որ Սողոմոն Թելերյանը։ Այդ տենց գլուխը ոտքի տակ, ատրճանակ, այսինքն մենք զինված ենք, զինված ենք մեր ոգով։ Այսքանը։